Դատական նիստերի դահլիճ մտնել է։ Այս քրեական գործի մասին ձեր դիտարկումները կասեք։ Տեսեք, այս քրեական գործը իրավական աճպարարության եւ մարդկային ողբերգության հերթական դրսևորումն է։ Սկզբի համար սա։ Ես չեմ ուզում ուշանալ դատական նիստից, խնդրում եմ համբերությամբ լցվեք, սպասեք, դուրս կգամ, բայց խնդրում եմ շատ կարճ իրար հետ համաձայնացրեք ինչ հարցեր, որովհետեւ մեկ այլ, չասեմ կարևոր, բայց պարտադրված հանդիպում էլ։ Ձեր թույլտվությամբ շատ կարճ մի հարցադրում, պարոն նախագահ։ Ձեր առաջին գործում դատավորի համար ճակատագրական։ Ձեր թույլտվությամբ, ձեր առաջին գործում դատավորի համար ճակատագրական դարձավ, երբ ինքը համակարգից հեռացավ։ Այդ Մարությունը ասում է, որ ես առաջադրում եմ, ինչու չեն միանում խմբակցությունները, թող ինձ դարձնեն վարչապետ ժամանակավոր։ Ու ձեզ է մեղադրում։ Ասում է Սերժ Սարգսյանի թիմը ասել էր առանց նախապայմանների կքննարկեն, հիմա չի ուզում։ Գժեցնում են գործընթացը մեր։ Ո՞վ չեք ուզում Նիկոլին հեռացնել։ Բարի օր։ Ես դեռ չեմ թողնում ես։ Պարոն Սարգսյան, դուք թեկնածուն եք նախընտրելու, եթե Էդմոն Մարուքյանն նախընտրեցի, չէ՞։ Դուք հնարավորություն ունենալու եք։ Այն հարցին պատասխանեմ, որ ով էսպես է մտածում, ուղղակի խորհուրդ տվեք, թող գնան խմբակցության հայտարարությունը ուշադիր կարդան։ Եթե հայերեն լավ չեն հասկանում, ես կխնդրեմ խմբակցության ղեկավարին, ինքը մանրամասնի կբացատրի։ Դե դուք ասել եք, որ Ռոբերտ Նիկոլ Քոչարյանն ասում է, երկուսով դուք իրավիճակին չեք տիրապետել։ Հայտարարել է, որ Սերժ Սարգսյանը իրավիճակին չի տիրապետել։ Ձեր հրաժարականից 5 օր առաջ դուք ասել եք, որ ամեն ինչ կոնտրոլի տակ էր, այսինքն ձեր հրաժարականն էր կոնտրոլի տակ։